מיג. ירוק ארשני חר חפצה דרצינר קופולצ'נה צחבת ארצ'יאוורט. קארצ'יאוורט להייר קרמרקאנו דיאקה הייר. אדואר קאובנדיאנה הייר. טורקיי פאטירקוצה. Թուրքիայի արտոշ նախարարության պատվիրակության անդամները եւ 1-1 հիմա կարևոր է վերջին րոպեները հաջողանցելի հանդիպում Հայաստանի հավաքականը խաղի վերջին վարկյանների խփում է նաեւ երկրորդ գնդակը ահա ուրախ են բոլորը Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ այնտեղ է նաեւ Աշոտ Աղաբաբյանը Հրաստան կենտրոնական ստադիոնի գլխավոր տնօրենը Էդուարդ Նալբանդյանը Թուրքիայի արտգործ նախարարության աշխատակիցները բոլորը ուրախ են առաջին հերթին մեր ֆուտբոլասերները որոնց թիվը իրոք շատ է Հրաստան կենտրոնական ստադիոնում հիմա տեսնենք կրկնապատկերը դժվարին իրավիճակից դուրս եկավ Մխիթարյանը այո իրոք առաջին խաղակեսը այնքան էլ հաջող չէր Մխիթարյանի համար իսկ հա երկրորդը տեսեք եւ հաջող անցկացրեց եւ դառնում է հաղթական գոլի հեղինակը առաջ չանցնենք դեր ժամանակ կա բայց հուսանք որ այդ հարվածը այդ գնդակը կլինի հաղթական խաղի կանոնների խախտում եւ հիմա արդեն Թուրքիայի հավաքական